Հայրենիք անկախ եւ ազատ, Հայրենիք իմ մայր հարազատ, Զավակներդ հզոր անդեհ, Հսկում են լեռները տալեհ, Որդիներ անվախ չաուշի, Նշտեհի Օրը խորհրդանշական է, հենց Հայոց բանակի կազմավորման օրը 9 նորակոչիկներ Թումանյանի զինկոմիսարիատից մեկնում են համադրելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Նորակոչիկներին ողջունում ու շնորհավորում է համայնքապետ Սասուն Խեչումյանը, Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպության Ալավերդու ցերեկային կենտրոնի շահառուներն էլ իրեն ձեռքով պատրաստած նվերներն են հանձնում։ Ես առաջին անգամ եմ մեր Առաքելություն Հայաստան բարեգործական կազմակերպությունը իր կողմից թելեր տրամադրեց ու մեր տատիկ նեխին նախաձեռնությամբ նրանք էին ցանկանում, որ ինչ-որ ձևով կարողանային իրենց լուման ներդնեն և իրանց ձեռքով կարողացան նրանք այդ թելերը վերցրեցին, գործեցին, տակ գուլպաներ մենք որոշեցինք այսօր նվիրել մեր զորակոչիկներին, փառքաստու մենք հասցրեցինք աստորնությունը նրանց վրա լինի։ Թումանյանի զինվորական կոմիսար Կարեն Հովանիսյանը նշում է, որ այսօր ձմեռային վերջին զորակոչը պետք է լիներ, սակայն մի քանի երիտասարդների մոտ առողջական խնդիրներ են հայտնաբերվել, այդ պատճառով նրանք ևս մեկ բժշկական զննություն կանցնեն, որից հետո ծառայության ենթակա երիտասարդները կմեկնեն բանակ։ Դեռ մենք ունենք 10 հոգի զինակոչիկ հետազոտման մեջ, վաղը և երևի թե մինչև ամսի 30-ը պարզ կլինի իրենցից ինչքան մարդ կան առողջական վիճակը, քանիսին են համապատասխանում ծառայության մեկնել կամ չմեկնելու, իրենց առողջական վիճակը պարզվելուց հետո իրենց հետագա ծառայության հարցը կորոշվի։ Եթե առողջ մարդիկ լինեն մեջները, ուրեմն իրենց զորակոչը կիրականացնեն ամսի 30-ին։ Հարազատները հուզված բարի ճանապարհ են մաղթում նորակոչիկներին, խորհուրդներ տալիս ու բարեմաղթանքներ հղում մեկնելուց առաջ։ Բոլորի մաղթանքը մեկն է սահմանին խաղաղություն լինի, իրենց զինվորներն էլ առողջ ու հպարտ վերադառնան ծառայությունից։ Քերուս տղուն են ճանապարհում, ինչ ասեմ, աշխարհին խաղաղություն, Աստված իրանց հետ, բարի վերադարձ, բարի գալուստ, բարի վերադարձեղնի, ինչ ասեմ։ Ես ճանապարհում եմ համարյա իմ թորնիկին և նրանց բոլոր զինվորներին ծառայություն եմ մաղթում, բարի և բարի վերադարձ, համբերություն ծնողներին, 2 տարի անցնի, խիրով բարով վերադառնան նորից իրանց ընտանիքները։ Մենք էլ շնորհակալ ենք, ուզում ենք մեր հայ բանակը, վարգավաճի, ծաղկի, մեր զինվորները, մեր սահմանը լավ պահեն, մենք էլ հանգիստ ենք, մենք իրանցով շատ ենք պարծենում, որ մեր զինվորները լավ են, հսկում մեր սահմանները։ Բոլորին մաղթում եմ անփորձանք առողջ բարի ծառայություն, թող Աստված պահապան լինի բոլորին, մեր Հայաստանի Հանրապետության բոլոր զինկոմիսարիատներից մեկնող զինակոչիկներին և բոլոր այն ոջախներից, որտեղից, որ ծնողները և հարազատները զինակոչիկ են զինված ուժերը շարքեր համալրում ուղարկում իրենց տղաներին, բոլորը, անխտիր բոլորը գնան, ծառայեն և նույն իրենց գնացած օրը վերադառնան իրենց հայրական ոջախներ։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։